Բարի երեկո, բարի երեկո սիրելի բարեկամներ, բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա իմ հյուրը մի տաղանդավոր դերասան, որը բավականին մեծ հանդիսատեսի բանակ ունի Լոս Անջելեսում, բոլորը նրան ճանաչում են, բոլորը նրան սիրում են, մեկը մեկ հետևից ֆիլմեր է նկարում, ինքն էլ մարզիկ տղա, չեմպիոն աշխարհի եւ չգիտեմ, մի խոսքով, իրան ասում են բան, սոսի, սոս, չէ, լոսի, լոս, լոսի, փոս, փոս, մի խոսքով հասկացակում մասին է, խոսքը իմ հյուրն է, սոսի, սոսը, ողջույն, սոս, ճան։ Անպայման պետք ասեց խոսեն, այո, իսկ դուք երբևէ ասացեք քնդրեմ, ես դες բաներ երբեք չեմ արել, չեմ, ես միշտ ասացել եմ ժողովրդի, ժողովրդի լեզվով։ Սոս ջան, ուրախ եմ, որ այսօր դու իմ հյուրն ես, պատմի մի քիչ քո մասին։ Ասեմ, պարոն Ղազարյան, որ ես արդեն Հայաստանից տեղափոխվել եմ արդեն 4 տարի Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ընդամենը 4 տարի, հա՞։ 4 տարի, այո։ Ես գիտեմ, բավականին շուտ բանից ես ասում։ Չէ, 4 տարի է, ես տեղափոխվել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այդտեղ ֆիլմեր եմ նկարում, ես ինքս պրոդյուսեր եմ։ Քո ֆիլմերի պրոդյուսեր։ Այո, ես բացի որ գլխավոր դերակատարն եմ, նաև ֆիլմերի պրոդյուսերն եմ եւ ֆիլմերը ինքս եմ նկարում, կազմակերպում եւ արդեն մի քանի օրից կսկսենք մեր 11-րդ նախագիծը, որը կոչվում է Սոս Անջելոս։ Սոս Անջելոս։ Նոր անուն ստացար էլի, լոսի սոսը, սոսի լոսը, լոսը, էլի լոսի սոսը։ Երկու ձևի կլինի, համ սոսի լոսը, համ լոսի սոսը։ Շատ լավ։ Թատերական կրթություն ունես։ Ոչ, պարոն Ղազարյան։ Ոչ մի տեղ նույնիսկ խմբակ բանի չես գնացել, հա, թատերական։ Խմբակները դե թանկ են, դրա համար չեմ գնացել։ Ինչ են։ Թանկ են։ Իսկ հետաքրքիր է, դու ինքդ քո մեջ զգացիր ու սկսեցիր ես ասպարեզում խորանալ, թե քեզ ինչ որ մեկը խորտը։ Ես դե որ ինքս մարզի սպորտսմեն եմ եղել, աշխարհի քառակի Եվրոպայի կրկնակի չեմպիոն եմ, եւ ասեմ, որ այն ժամանակ որ մարզում էի, մարզիչս Գորո Վարդանյանն էր, այո, ֆիլմերում փորձեցինք նկարանալ, ստացվեց, չգիտեմ, զգացի որ ես դա կարող եմ, կարողանում եմ, արդեն ասեմ որ ստացվում է մոտս, ուղղակի շարունակեցի այդ գործը այդ կամ բան։ Ասացի հենա փորձեմ, կարող եմ արել։ Դու տեսնում ես, դե ամեն մարդ ասում են, չէ՞, մի բանի համար ծնվում է։ Դու էլ դեր համար ես ծնվել, դու ինքդ ես քեզ գտել, հայտնաբերել ու ճիշտ ուղու վրա ես, ու գնում ես, ապրես, քեզ հաջողություն եմ ցանկանում։ Շնորհակալ եմ ողջունում։ Որտեւ իսկապես մեծ բանակ կա, որ սիրում է քեզ ու երկրպակում քո ֆիլմերը։ Էդ շատ լավ է, շատ լավ է, երբ դուրս ես գալի փողոց, դնել։ Հա, ասեմ, որ հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ հանդիսատեսին, իմ հեռուստադիտողին, մեծ, շատ մեծ այս արձագանքների համար ֆիլմերի, ես էլ ամեն ինչ կարող անում եմ, որպեսզի մեր ժողովրդին մի փոքր կտրեմ այս դառը հոգսերից եւ մի քիչ հումոր պարգևեմ։ Ապրես, շատ լավ։ Իսկ ովքեր են գրում քո սցենարները։ Շատ են գրում, գրել Անուշ Պետրոսյանն էլ է գրում, Անի Մաղաքյանն է գրում վերջի երկու ֆիլմերը, բայց բոլոր սցենարները բանից առաջ, սցենարից առաջ ես ինքս եմ տալիս, ինչ եմ ուզում ես։ Նյութը, թեման դու ես։ Թեման ես եմ տալիս։ Ուխ գրելու ընթացքում էլ գալիս ես մի հատ նայում ես ինչ է։ Նայում եմ, հետո սցենարը գալիս է, որ իմ սրտով չի փոխում ենք ամեն ինչ, այտենց աշխատում ենք։ Երկու ֆիլմը արդեն Հարուշ Շահյանը դեմ աշխատում, մեր լավ ռեժիսորն է, շատ լավ է ստացվում համագործակցությունն է, լոս խնամոխոսը նկարեցինք իրար հետ ու ասեմ մեծ արձագանք ստացանք, հիմա նկարում ենք Սոս Անջելոսը, աստված առաջ։ Ադա, քեզ հաջողություն եմ ցանկում, իսկապես մարդիկ շատ սպասում են քո ֆիլմերին, քո հաջողություններով ուրախանում են։ Ես գիտեմ, որ Մայամիում եւ նաեւ Հավայան կղզիներում դու նկարանումներ ես ունեցել, դրանք բավականին թանկ հաշիվներ են գնալ, ասել, այդքան կազմ տանել այնտեղ, թե տեխնիկական կազմը եւ թե դերասանական ու նկարանալ։ Լաս Վեգաս քաղաքում եմ նկարել, Սան Ֆրանցիսկոյում, Սակրամենտո քաղաքում, Սան Դիեգոյում, սիրում եմ աշխատել, պարոն Ղազարյան, սիրում եմ ստեղծել, սիրում եմ այն, որ ասում են ժողովրդական լեզվով ասած, որը անհնարին է, սարքեր հնարավոր։ Չգիտեմ, դա չարչարանք է, որ պետք է իստվում է յուրաքանչյուր հայ, եթե ուզում է ինչ-որ մի բանի հասնի, պետք է ուղղակի
այդ կարսատիպը կոտրի ու գնա առաջ, որ հնարավորը չի Չիլնի, ուղղակի դա Չիլնին դա պապասար ասում, ասում է Հանրապետությունը Հարավային Կորեայում։ Սուրճան, կին ընտանիք երեխա, այո, Զոնքաճ երկու հատ ունեմ։ Աստված երկուսին էլ։ Երկու ձեռապայ։ Շատ չհամարի։ Շատ չհամարի։ Կինս, կին ունեմ, աղջիկս 21 տարեկան է, տղաս 16 տարեկան է, բոլորի հետ են այսպայն գտնվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, աղջիկս սովորում է, նաև աշխատում է, տղաս էլ սովորում է, բայց իմ ասպարեզից ընդհանրապես հեռու են շատ։ Բայց ոնց եղավ, որ եկար հասար Ամերիկա։ Ինչ-որ բան կատարվեց, գրին քարտ շահել, չգիտեմ։ Չէ, գրին քարտ չէ, աղջիկս ուզում էր ստեղ ընդունվել ինստիտուտ, մենք տեղափոխվեցինք ստեղ ընտանիքով, որ երեխեն սովորեր, և մի քիչ հարցեր ունենք, պարոն Ղազարյան, մենք բոլորս ընտանիքով մեր մեջ մի հատ բան ենք դրել, որ 10 տարին չեն թողել լրանա և հետ են գնալու Երևան, իմ համար ամենասիրած քաղաքն է աշխարհում, Երևանը, ես Երևանը շատ եմ սիրում, իմ համար դա ուղղակի անբացատրելի է, թե ինչ եմ զգում այդտեղ ապրելով ես, բայց համենայն դեպս այս պահին գտնվում ենք ստեղ, մինչև մի 2-3 տարի երևի կմնանք ու կվերադառնանք մեր երկիր։ Որոշել ես ապայմա վերադառնալ։ Հա, որոշել ենք ընդամենը։ Երեխաները քո գծով ոչ մեկը չի գնա։ Չէ։ Լուրջ մարդիկ են։ Լուրջ մարդիկ են դառնալու, հա։ Սոս, իսկ հարսանիքներ բարում ես։ Ոչ։ Չէ, իսկ կանչում են, հրավիրում են։ Մի քանի անգամ եղել է, որ գնացել եմ, հասկացել եմ, որ դա իմը չի։ Չգիտեմ, փորձում եմ չվարել։ Բայց ես պատկերացնում եմ, որ դու շատ մակարդակով, որակով, ես մի քիչ ավելի ամիջական եմ, շատ ընկերական եմ, հումորով եմ, բայց մեկ-մեկ զգում եմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում տես բաներ կա, որ մարդկանց մոտ մի քիչ ընկալումը ավելի, իմ ընկալումը և ստեղի ապրողների ընկալումը մի քիչ չի բան պատասխանում, դրա համար փորձում եմ չվարեմ, իմ ֆիլմերն եմ փորձում նկարեմ։ Եղավ, իսկ գիտես ինչ էի ուզում քեզ հարցնել, միշտ ինձ հետաքրքիր է, թատրոնում փորձել ես քեզ։ Թատրոնում անկեղծ ասած չեմ փորձել ինձ, ես ուզենայիր, բայց թատրոնը կենթանի արվեստ է, իհարկե շատ կուզենայի, եւ կարծում եմ կհասցնեմ։ Կհասցնես, եւ ոնց որ քո համար սցենարներ են գրում ֆիլմի, այնպես էլ կարան քո համար այս ներկայացում գրեն։ Լավ, արի մենք հիմա մի քանի րոպեով ընդհատենք, քանի որ մեզ մոտ Կովազդի ժամն է հիմա, հետո նորից կշարունակենք վերստան հետաքրքիր զրույցը։ Սիրելի բարեկամներ, Գովազդ ARTN-ի եթերում, որից հետո ես կշարունակեմ իմ զրույցը, շատ հաճելի ու շատ տաղանդավոր մի դերասանի հետ, պրոդյուսերի հետ, Մարզիկի հետ, լավ ընկերոջ հետ, մեր Լոսի Սոսի հետ, Գովազդ ARTN-ի եթերում։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications և այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download, հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի վրա կբացվի Arflix-ի հավելվածը և վերջ։ Քեզ և տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը և առանց Գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix և քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Բարեկամներ, ավարտվեց մեր Գովազդը, շարունակում եմ զրույցս մեր ընկերոջ հետ, Լոսի Սոսի հետ։ Սոս ջան, ասիր, որ հարսանիքներ չես վարում, իսկ կարող է հիմա մտքովդ ասի մի հատ օրիգինալ կենաց ասես։ Կենաց։ Հա։ Հետաքրքիր է, չեմ փորձել, բայց ասեմ, կարաս տեղում ստեղծագործես մի կենաց ունես, համեմունքով սիրուն ներկայացնես։ Գյուղում ապրող մի հատ ջահել տղա, սիրուն հագնվում է սպիտակ կաստում շվարով, եթե որ իր սիրած աղջկան հանդիպի, որտեղ որ պետք է հանդիպումը տեղի ունենա, այդտեղ մի հատ սենց ցեխաջրով գետ է այթում, վրայ մի հատ բարակ գերան է գցած, հաստում ես գերանին, նայում, ասում ես Աստված ջան, կարողան գնեմ ես ցեխաջրի մեջ խայտարակ լինեմ, էլի սպիտակ կոստյում, դա սպիտակ կոստյումով ակուրատ հակած ու մնացել է մի քանի րոպե, որ պետք է ինգերուին հասնի, մտածում ես ինչ անի, թաշկինակը հանում, փռում ա,
գետին չոքում աղոտ քանում ասում, խնդրում ասում աստված ջան, անցնելուց չգնամ, էլի ցե խաջերի մեջ ասում ամոթը խայտարակ կլեմ, աղոտքը վերջացնում է, խաստում է հենց գերանի մեջտեղը, ցենց ոտը սաղում ասած քիթ բենի ցե խաջերի մեջ, ցենց գլուխը ցենց ցե խաջերի մեջ, հելում ասած շատ վատ վիճակ, բայց կտերմա այն կողմից մեկը ցենց մի քիչ խմած երկելով գալիս է, նա Սի ֆորմայս խամածում ի՞նչ կա։ Արաս մանգիրս եկար, ոչ աղոտ քարեցիր, ոչ մի բան, էլի։ Ասում է շատ հեշտ անցար, հələ խմածել ես։ Ասում է ես եկա, չոքեցի, աղոտ քարեցի, բայց ընդաց չի խաչել։ Մի կաթին էլ չեմ խմել։ Հա, մի կաթին էլ չեմ խմել։ Ասում է դին նրանից է, դու նեղն ես, ընկեր, նոր ես աստուն հիշե։ Քես ամեն անգամ որ խմում եմ, ասում աստված ջան, մեկ գլխից ամբակացել ես։ Շատ լավն է։ Բայց ինչի՞ էդ որ կենաց էդ էս կապուկնա։ Աստված մեր գլխից ամբակաս լի։ Աստված օրդի մեր ճանապարհը։ Օրդի մեր ճանապարհը։ Լսի, խմիչք էդ ո՞նց ես։ Մենակ բարև բայլուս, ո՞նց լավ չեմ։ Եղել, չի եղել, որ կյանքում ասենք, նույնիսկ այն երիտասարդ տարիները, որ տարել են դու, ոչ թե դու ես գնացել։ Անկեղծ ասած, եղել է, այտենց մի անգամ հետաքրքիր մի բան եղավ, որ եկա հասա տանդեմը, տանդիմաց, բայց չկարացի իջնել բարձանալ վերև։ Այդպես լուսացրեցի մեքենայի մեջ։ Այդպես էլ է եղել։ Դե շատ չի խմեմ, մի 3 բաժակ երևի կոյնակ եմ խմել, բայց որ խմող չեմ, դաս մի անգամ էլ գլխից նակավ էր արել, էլի։ Դե գիտես չէ, որ մեկը գազ ասա 10 բաժակ օղի ես լստում իմ ախպեր ջան։ Ասա 10 բաժակ լստում։ Դնում 10 բաժակ շարումա, 10 բաժակ օղի ա լստում։ Այս առաջինը հերումա էս կոմ, երկրորդը եկան։ Խմում այդ օ երրորդ ավերտում, խմում 4-րդ, 5-րդ, 6-րդ, 9-րդ, 10-ն էլ չի խմում։ Ստույն առաջին դու 10-րդը չի խմում, ասում է չհասկացա։ Այս բուֆետի աշխատող ասում է։ Եթե չի առաջին ու 10-րդը չխմի, ասում է ցավը տան։ Առաջինը շատ դժվար է այդում։ Են ինը բաժակից հետո էլ հարամացավ տան։ Շատ լավն էր։ Լավ, ի՞նչ տեսակ հումոր ես դուր գալիս։ Դե տարբեր են, չէ՞, հումորները, կա գրեհիկ հումոր, կա քաղաքական հումոր, կա ինտիմ հումոր, կա ընտանեկան այդպես հումորներ կա, չգիտեմ, ուղակի հումոր։ Գրեհիկը շատ տհաճ է, չգիտեմ, ինստինստ է։ Սև հումորներ էլ կա, որ դուք տեսնաք։ Եվ ասեմ, որ պատի ես արդեն մոտալապես 6-7 նախագիծն է պարոն Ղազարյան։ Ես այնպես եմ փորձում ֆիլմերը նկարեմ, որ ցենզուրան չանցնի, որ երեխաները նայեն, եւ ես այսօր դրան հասել եմ, որ դուրս եմ գալի փողոց, երեխաները բոլորը մոտիկանում են, նայում են իմ նախագծերը, ես ուրախանում եմ։ Դա այ այտակո գնա։ Ամենակարևորը դա է, որ այտակո ծափերն ու այդ են դրանք են քո, այ հարստությունը դա է։ Մարդկա գիտի թե մենակ փողն է, փողից են կոմել բաներ կան, շատ բաներ կան։ Միանշանակ պարոն Ղազարյան, ասեմ, որ ես ինքս պատիվ եմ ունեցել 6-4 անգամ դարձել եմ աշխարհի չեմպիոն, մեր երկրում դրոշն եմ բարձրացրել։ Այապես ես շատ կուզենայի, որ խոսեիր քո այդ նվաճումների մասին։ Աշխարհի քարակի չեմպիոն, Եվրոպայի կրկնակի չեմպիոն եմ, միջև 2007-ին եմ մասնակցել մենամարտերի, հետո արդեն նկար հանվել եմ, սկսել եմ նկար հանվել ֆիլմերում, աշխատել եմ ընդդարձ բիզնեսներ եւ այլն եւ այլն։ Հիմա այս պահին գտնվում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, աշխատում եմ իրաց աշխատանքով, նկարում եմ ֆիլմեր, կազմակերպում եմ լավագույն տաղանդավոր դերասանների հետ համագործակցում եմ, իմար մեծ պատիվ է իմ ֆիլմերում խաղում են շատ ու շատ վաստակավոր արտիստներ, ճանաչված աստղեր, ճանաչված աստղեր, որ անկեղծ եմ ասում, իրանց հետ շփվել ուղղակի հաճելի է։ Ես սիրում եմ, որ այն մարդը, որ ճիշտ է ընկալում կյանքը եւ հասկանում է եւ մեծանում է ընկերոջը, իր ընկերը, եւ ուզում է, որ հասկը ճիշտ է ներկայացնում ու ներկայացնում է մեծանում է, նա մեծարման կարիք ինքն էլ է մեծարվում։ Բայց այն մարդը, որ դա չի հասկանում ու չի մեծանում, ինքը միշտ էլ չի մեծարվի ու չի մեծարվի։ Ես դա գնահատում եմ եւ ասեմ ձեզ, ես շատ չարչարվում եմ, որպեսզի կարողանամ թիմս մեծացնեմ։ Այսօր ես սկսել եմ 4 հոգուց, 4-5 հոգով եմ նկարում ֆիլմ, այսօր սարքել եմ արդեն 15, այսօր այն ժամանակ նկարանում են 5-6 հոգի ֆիլմերում, հիմա նկարանում են 30-35 հոգի։ Ես դրան կարողացել եմ հասնել, իմ համար դա ու հասել եմ մեր ժողովրդի, հերոսադիտողի, այն որ դուխ տալով, ասենք ասեմ։
Իսկ հետո քերը բայց ո՞նց ես դու իրանց ֆինանսավորում այդքան մարդկանց, այդ համաշատ աստում ես։ Ախորդեն չի որ էկրաներում գնա, տոմսեր ծախվի, հետո այդ հավաքվի։ Վարպետ ջան, շատ լավ բան ասացիք, ուզում հատուկ շնորհակալություն հայտնեմ, ես բազմիցս դա ասում եմ, մեր Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրող մեր հայրենակիցներին, ովքեր ունեն բիզնեսներ, ովքեր ես միշտ սա ասել եմ, որ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ կարողանում եք ֆինանսավորել լավ նախագծեր, ովքեր մեր ժողովրդին ժպիտ են պարգևում, և ես ինքս միշտ կարծիքի եմ, որ եթե մեր համայնքում ուզում ենք մենք բոլորս ավելի ուժեղ լինենք և ֆինանսավորվեն մեր նախագծերը, մեր հայրենիքը, ամեն ինչ այն ինչ որ կարողանում ֆինանսավորի, մենք պետք է ժողովրդական լեզվով ասեմ, որ մեր գումարը ծախսենք մեր հայրի մեջ, գնենք մեր հայկական ապրանքները, չգիտեմ, աշխատենք բիզնեսերից օգտվենք, որտեղ որը ղեկավարը հայ է, եւ մեկս մեկին ցենց ավելի կօգնենք եւ առաջ կգնանք։ Շատ լավ բաներ ես ասում, իրոք, թե մենք պետք է բոլորն էլ դրամատրվեն, այ օնակ մեր ընկերներից մեկը, շատ տաղանդավոր երկիչ, մեր Հովանեսը Շահբազյան, շատ մեծ մի հատ նվագախումբ է ստեղծել, մի մոտ երևի 10 հոգի մենակ կատարներով, երկիչ երգչուհիներով եւ մեծ նվագախումբ, այ հիմա այդ խումբը ով գնաց համերգին շատ մեծ բավականություն ստացած ու նորից համերգներ են կազմակերպում։ Եվ եթե գնան ոգևորեն բան, ի՞նչ պատ կլինի, որ Լոս Անջելեսի այդ ժողովրդական գործիքների նվագախումբը երկար կյանք ունենա, ու կարող են գնալ մյուս համայնքներում ելույթ ունենալ, արտասահմանի Հայաստանում կարող են գնալ, մի խոսքով այդ շատ լավ բան է, մարդիկ շատ բաների համար փող են տնում, ես էլ թող տնեն իրանց հոգու, իրանց ջերմության, իրանց մշակույթի, իրանց հայության, հայկականության համար, այդ շատ լավ բան է։ Պարոն Ղազարյան, ես մի բան ասեմ, իմ կարծիքն եմ սա ասում, ուղղակի ես երկար ժամանակ չի ա, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եմ, բայց ես մի հատ լավ բան եմ հասկացել, եթե մենք մի բռունցք դառնանք մեր ժողովրդով ստեղ, մեր համայնքով, մենք կարողանանք մեկս մեկին մեծարենք, գործը ներկայացնենք ճիշտ, լսենք ուրախանանք, ոչ թե լսենք նեղվենք, մեկը որ մեկս մեկին օգնենք գնանք առաջ, մենք մեր համայնքում շատ բանի կհասնենք, շատ, մենք դրա հնարավորություն ունենք, մենք լավ ազգ ենք, մենք լավ ժողովուրդ ենք, մենք ուղղակի մեզ պետք է մի հատ բան կա մեր մեջ, նախանց կա, այդ նախանցը, որ մեր մեջից հանեցինք, մեզի հասնել ուղղակի չի լինի, անկեղծ եմ ասում, այդքան բան, մի հատ նախանց, չգիտեմ, քի ես մի բան եմ ասում, այսօր ես ֆիլմեր եմ նկարում, պարոն Ղազարյան, նկարում եմ նավտաներ, ավտոներ, իմ ընկերությունը, եթե ես չլինի, իմ ընկերությունը, ես անկեղծ եմ ասում, չեմ կարա ֆինանսով ստա ֆիլմ նկարեմ, իմ ամեն հարցով իմ կողքը կանգնած են, բայց իմ ընկերները դրան հասել են, ես ուրախանում եմ իրանց հաջողությամբ, իրանք էլ իմ հաջողությամբ եմ ուրախանում, այսպես մեր համագործակցությունը ստացվում է, մեկի օգտվում եք էլի, լրացնում եք մեկս մյուսին, էս է պետք մեզ, էս շատ քիչ բան, նախանձը հանենք մեր ժողովրդի մեջից, սկսենք մեկս մյուսին մեծ արել, այսքան բան, վերջ, մենք աշխատող, ստեղծող ժողովուրդ ենք։ Դրա համար իսկապես հիմա որ նայում ես շուրջդ, ինչքան տաղանդավոր երկիշտեր, դերասաններ, երգչուհիներ, ինչքան մարդիկ են եկել, ու այդ մարդիկ պարապ, մեծ մասը պարապ, մեծ մասը աշխատում են, չգիտես որտեղ, ինչ են անում, հիմա որ գոյություն պահպանեն, դրա համար պետք է օգնել մեկը մեկին, թիկունք լինել, օգնել, որովհետև այդ բոլորը արմա ոչ թե կոնկրետ քո համար են անում, ժողովրդի համար, որովհետև դու էլ ժողովրդին բարիք ես ստեղծում, ուրախություն ես տալիս, ուրախություն ես պարգևում։ Սոչյան, ավարտվեց նաև երկրորդ մասը մեր հաղորդման, նորից անցնենք գովազդի, նորից հետո կշարունակենք մեր զրույցը։ Հարգելի հեռուստադիտողներ, գովազդ ARTN-ի եթերում, որից հետո նորից կշարունակենք մեր զրույցը Սոսի հետ։ Սոս ազգանը ո՞նց է։ Կարապետյան։ Սոս Կարապետյան, Լոսի Սոսի հետ։ Գովազդ ARTN-ի եթերում։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications և այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով netburner կամ download, հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի վրա կբացվի Arflix-ի հավելվածը և վերջ։ Քեզ և տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը և առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix և քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Սիրելի բարեկամներ, ավարտվեց գովազդը, շնորհակալ եմ զրույցը Սոս Կարապետյանի հետ։ Շատ լավ։ Սոսի հետ։
Կովազ ավարտես Սոս ջան, նա ինչ հարց եմ ուզում քեզ տալ։ 4 տարի է այստեղ։ Այո։ 4 տարվա ընթացքում քանի անգամ ես եղել Հայաստանում, Երևանում։ Ոչ մի անգամ։ Ոչ մի անգամ չես։ Ուղղակի թղթերս անցա, որ չեմ կարա դուրս գամ երկրից ես բային։ Այսպես դա կարոտը չի քաշել։ Շատ, անկեղծ։ Հիմա գուզում ավելի լավ թեման փոխենք։ Այսպես մի հատ խոսք կա էլի, ես վեր ու շատ խելոք, շատ ճիշտ խոսք ասում եմ։ Երնենք նրան, ով հայրենիքի կարոտի մասին ոչինչ չգիտի։ Անկեղծ այո, անկեղծ այո։ Ես ֆիլմերը ստեղծելու սոս հետաքրքիր է, հենց մի անգամից դու որոշեցի, որ կարելի է սենց վերնագիր դնել ու սենց բան սկսելու, արդեն դու տեսնում էիր, որ ինչ ա լինելու ու շարունակել։ Այդ մտահղացումը մեկը ինչ-որ մեկը տվես, դու թե դու չքնեցիր, մտածեցիր, ասի սենց բան կարելի անել։ Պարոն Ղազարյան, ես որ եկա Միացյալ Նահանգներ, ուզում եմ ֆիլմ նկարել, ես դիմեցի իմ լավ ընկերներին, ճանաչված եւ հայտնի, ասացին, որ հնարավոր չի ստեղ ֆիլմ նկարել, բարդ խնդիրներ եւ այլն, բայց ես համագործակցությունը ինձ սենց պարզ ասեմ, ինձ օգնեց եւ սենց ձեռքս մեկնեց ձեռքը եւ ինձ օգնեց US Armenia-ի ղեկավարությունը, Վաղ Սարգսյանի գլխավորությամբ, հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտեմ, եւ այսօր, մինչեւ այսօր ես աշխատում եմ US Armenia-ի հետ։ Ես մարդկանց մարդկային են տեսակն եմ, որ եթե մարդ ինձ մի հարցով օգնում է, ես միշտ կողքն եմ մնում։ Ես արդեն թվով 11-որ նախագիծն եմ սկսում, բայց նաև աշխատում եմ US Armenia-ի հեռուստաընկերության հետ, ուղղակի որ իրանք ինձ օգնել են, լսել են եւ վստահել են ինձ, շնորհակալություն։ Ինչքան են լինում անշնորհակալ մարդիկ, էլի դու գոնե քան լավա, որ չուրացար նրանց առած հաջողությունները եւ նրանց կողքին ես։ Այդ շատ լավ բան է։ Այդ դու տենց ես վարձատուս դնում քո նվիրվածությամբ։ Նույն խոսքը դուք ասացիք, Վարպետ ջան, որ տղամարդու են տեսակն է լավա, որ ինքը չի սիրում, որ 2 կոպեկ ավել են տալի, ստեղից ընդեղ ավազում։ Ես ինձ մի մարդ, որ ես ինձ չեն հավատացել ոչ մեկ, ինձ հավատացել է US Armenia, ես մնացել եմ իակ կողքին ու մնալել եմ միջև վերջ։ Ապրես։ Հիմա լավ, Սոս ջան, ասում ենք իրական պատմություններին, մեր ժամանակն էլ քանի որ կարճ է շատ։ Մի երկու իրական պատմություն ու անեկդոտ ես պատմում ու… Իրական պատմությունը ասեմ, որ ես վերջում, որ ֆիլմը նկարում ենք, Լոս Խնամախոսը, գնացել ենք Big Bear, այդտեղ ձյուն էր, տենց հետաքրքիր տեսարան ենք նկարում, ես ինքս սցենարս եմ խաղում, շատ ոգևորված խաղում եմ, շատ ոգևորված, որտեվ ասես գիտեմ ինչ, զգում եմ այդ ամեն ինչը, ասես մեկ էլ աչքս ընկավ տերամ, ասես պատուհանից դուրս մեր զբոկահնչուային ռեժիսորը ծխում է կանգնածուսը։ Սենց խաղի ընթացքում սենց կանգնեցի, ասի, բարո շայցան, ասի, այստեղ ձվուկ պետք չի ռեժիսորին, ասես ֆոնս պետք չի, Սոս ջան, շատ լավ է, քի կանգնեցիր, շարունակի։ Ասում եմ, ձվուկը դուսը ծխում այդ ցավտանեմ։ Մեկը Էդգար, Ֆրանկը Էդգար դուսը ծխում այդ ցավտանեմ։ Այսպես ոգևորված խաղում ենք, էլի որ չենք նկատել, որ ձվուկը ձվուկ չկա ֆիլմում այդ բանը։ Դե դեսան նորից նկարեցի։ Նա նորից քիչ ավելի քիչ ոգևորությամբ սկսեց խաղալ արդեն։ Ոչինչ, բայց ամենալավը առաջի անգամ անելն է։ Հետո ասում եմ, շատ լավ էր միատել արա, կարող էլի լավ լինի, բայց առաջինը միշտ ես սկսել եմ պրակտիկայի ընթացքում։ Վարպետ, անկեղծ եմ ասում, ձեր խոսքը քննարկման ենթակա չէ, դուք ասում եք մեծ վարպետ եք, բայց ես էլ եմ ասում ինքս իմ պրակտիկայից միշտ առաջինը ուժեղ է։ Այո։ Միշտ առաջինը ուժեղ է։ Կարող է, ես միշտ ասել եմ, եթե ես բանկա որ լավ չի, էլի առաջինից բաներ վերցնում դնում են մոնտաժիկները, որտեղ դա լավ է ստացվել։ Մի դեպք էլ պատմեմ, Սոս ջան, իրական պատմություն։ Մի հատ էլ դեք Հարութ Շայցյանը նոր եկել աստեղ, թե ինքը Հայաստանում շատ մեծ վարպետների հետ աշխատել, դերասանների հետ, տաղանդավոր եկել է, սցենար ասած ձեռքը, ուզում է ինձ ծանոթացնել սցենարը, որպեսզի ես այդ պահին խաղամ, բայց ես սա ասում եմ անկեղծությամբ, ես իմ բոլոր ֆիլմերում 80% սցենարով չեմ խաղում։ Ես իմպրովիզացիա եմ, շատ ուժեղ ու բայց թեմայից է չշեղվում, չէ՞։ Ընդհանրապես ու փառք ասու բոլոր ռեժիսորները ինձ թույլ են տալի, ուղղակի նրա համար, որովհետև շատ լավ է ստացվում իմ մոտ դա, շատ լավ է ստացվում դա իմ մոտ։ Ու ինքը ասած ուզում է սցենարը որ կարդա, մեկ էլ ասած դե առաջ անգամ է, դեռ տես ընկերական չենք, դեռ չենք շփվել, դեռ չենք մտել մասը, ասի պարոն Ֆայցյան, ինչ եք կարդում, ասած սցենարը Սոս ջան, ասի խնդրում եմ, ուզում կինոն նայեմ, էլի ցավտալ եմ, սկսեց մի կարդալ, չիմանամ ինչ անեմ, որ հավեսով կինոն նայեմ հետո, ասած մի պատ չհասկացա հումորը,
ասաց, հետո նորա ասաց, վայ սոս, ասի սնարը մի բացի, ես ուզում կինոմ նայմ, ավել ավելի հաճելի կլիկի ֆիլմը նայել եմ միանգամից։ Ոչ ջան, դու ինքան քիչ առաջ որ զրուցում ենք, հետաքրքիր անեկդոտ էիր պատմում անեկդոտներ, պատմես մի երկու անեկդոտ։ Այո, ուրեմ նապաստակը անտառում մոտիկանում է առյուծին, ասում է, ես դու հրավիրված չես։ Ասում են չին, ասում են ոնց, մեր աղբորտան բացումն է, սա գազաները տժում են, քեֆ են անում, լարի թերտս ինչ է կատարվում։ Արդյոք այդ մոտ են ման, որ այս ինչ է կատարվում, սեղանները կցած, մեծ ասաբնյակ, մարդիկ տժում, գազաները քեֆ են անում, մեծ պասակում, աստտրինայով, վիկրայով, բանով, ասում են այս ինչ հրաշք տեղա, այս ում տունն է, ասում են այս ինն է, մեր աղբորը, ասում են այս Ամերիկա աշխատում է։ Հետո հեապել։ Ամուսիններով դրսում քայլում են, մեկ էլ դիմացից մաս շատ գեղեցիկ աղջիկա գալի, այս կինը ֆրմա ամուսնու նայում, ասում եթե հանկարծ փորոտ հետ ես քաշել, ավելի են բենիտ։ Ռաֆո, հանկարծ փորոտ հետ ես քաշել, ավելի են բենիտ։ Սոսյան, շատ հետաքրքիր էր գնում մեր զրույցը, ես շատ գոհ եմ այսօրվանից, շատ հետաքրքիր էր, շատ լավ էր, շատ քեզ բացահայտեցիր քեզ դու ինքդ, որովհետև շատ մարդիկ գիտեն, քո խաղը տեսնում են, հավանում են, սիրում են, բան, բայց չգիտեմ, որ այս մարդը աշխարհի չեմպիոն է այնել մի քանի անգամ եղել, այս մարդը SSS գործերն արել, այս մարդը շատ լավ էր, շատ լավ էր, ես գոհ եմ ես երեկոից, բայց ցավոք պետք է իրար հրաժեշտան, քանի որ ավարտվեց վերջ։ Շնորհակալ եմ, պարոն Մոզես։ Զրույցը ես կհանդիպենք մեկ էլ քո ֆիլմից հետո, նոր ֆիլմի պրեմիերայից հետո։ Անպայման։ Շնորհակալություն, մի շնորհ հանդիպում։ Պարոն Ղազարյան, շատ-շատ ձեզ լավ օր եմ ախտում։ Ճանաչում։Դե սիրելի բարեկամներ, ավարտվեց ևս մեկ հաղորդում, այսօրվա իմ հյուրն էր Լուսի Սոսը։ Իսկ հիմա ասեմ մեր հաղորդման եզրափակիչ խոսքերը։ Կնոջը ճուղ տաս, ծառ կդարձնի, եթե տուն տաս, օջախ կդարձնի, եթե նրան սեր տաս, գլխի վրա մանկացի, բայց հանկարծ մտկովը չանցնի, գրեցիդ քարտ տաս, հերդ կանիցի։ Ես կանը սիրելի բարեկամներ, մինչ նոր հանդիպում։ Գալիս ես ու անց կենում, քո հայացքով ինձ նայում, համեցի ցավտան։ Մոլոդեց։ Հրավյատ էլ երկի։ Գալիս ես ու անց կենում, քո հայացքով ինձ նայում։ Բարավա դու ապշոս չես որա, դու պտի երկի չլեիր։ Ասում ես Վարպետ ջան։ Հիմա ասա, ոնց կդրեմ ցավը տանը։ Ասեմ, ուրեմն նայ, այս մասով սենց գալիս ես, ասեց երկու գծով, ու երկու գծով սենց հետ ես գնում։ Այս մասում, նայն ես, մեծ ատարով, մեծ ատարով, այստեղ հայրեն, գրում ես մը։ Մամա։ Չէ, այդողա, Մելան։ Հա, Մելան։ Ստեններ կարած կլոր-կլոր սենց բաներ հանդես, էլի հետաքրքիր խաղեր տաս։ Այստեղը այս մասում, այդքան մաս չկա, բայց տնգում ես, հետո հնձում ես, եղավ։ Կարաս անես։ Չէ, չեմ կարա։ Մայն անգամ ոնց արիր այդ տղա։ Գալիս ես ու անց կենում,